Մենք այսօր ականատես եղանք եւս մի հրաշքի։ Ուզում եմ հիշացնել ձեզ, որ այս արտոնությունները, որ բերել են Քաղաքացիական պայմանագիրը եւ Հանրապետություն կուսակցությունը, վերաբերվում են տեղական վճարների։ Մեր թափանցիկության եւ ժողովրդավարության ֆանտաստները կրկին ցույց են տալիս, որ թափանցիկության հետ որևէ կապ չունեն, պարզ պոպուլիստական գործարք է սա, որովհետեւ տեսնում ենք, որ թանկացած դատարանում 4 վճիռ հաղթական, որ տվյալ թանկացումը տեղական վճարի, մասնավորապես կարմիր գծերի, ապօրինի է, բերում են չզեկուցվող փաթեթով, նույն տեղական վճարների վերաբերյալ արտոնությունները բերում են զեկուցվող փաթեթով, այսինքն ուզում են ցույց տան, թե ինչ լավ բան են անում։ Բոլոր այն մարդիկ, ովքեր այսօր քվեարկել են, մասնակցել են տվյալ քվեարկությանը, ՔՊԻ-ից են կամ Հանրապետություն կուսակցությունից են։ Ասեմ ավելին, Քաղաքացիական պայմանագիրը եւ Հանրապետություն կուսակցությունը շատ ավելի պատվով դուրս եկան այս հարցում, քան թե այն անձինք, ովքեր որ հայհոյանքների եւ սխալ եւ կոպիտ, ոչ կոռեկտ խոսույթով ստացան երևանցու քվեն, ստացան մանդատ եւ այսօր պառկեցին Նիկոլի տակ։ Շնորհակալություն։